overlinez yetarun banazev nakhagitsne American Hayastani American Hamalsaran aysoor haytararets urakhali lur verchyapes hamalsaranan batsume bakalavrati kartakan hamakark ir mot inchpes hiti American hamalsaranan minchev ais paha khnarvorutsuner ndzarrum ir mot savorel miayn magistrosikochum yev aysoor yerkart arderneri nakhapatrastuts'ut'e hetov verchyapes American hamalsaranan arachartkume nayev bakalavrati բակալավրատի քոчում որ մասնագիտությունների գծով ինչպես դա պատահած, ինչպես դա կփոխի համաշխարհային համաշխարհային կրթական կյանքը եւ ովքեր կարող են դիմել այս հարցերի շուրջ աշխոսրուցելու ենք Հայաստանի ամերիկյան համաշխարհային նախագահ դոկտոր պրոֆեսոր Բրյուս Պողոսյանի հետ։ Բարեծես։ Ի դեմ որ շատ աշխատանք է պահանջվել, ինչ է հիմա համաշխարհան առաջարկում ուսանողներին։ uh Մենք 2013-ից բակալավրի 3 կրթական ծրագիր ենք առաջարկել ու սա ամերիկյան համալսարանի համար նորություն է, քանի որ այս 20 տարիների ընթացքում մենք միշտ մագիստրոսի կոչում ենք առաջարկել 2 տարի դեվոգությամբ։ Սա առաջին անգամն է, երբ մենք 4 տարի դեվոգությամբ բակալավրի ծրագիր ենք կազմագերպում 2013-ի սեպտեմբերից։ Որոնք են լինելու այդ ֆակուլտետները, ինչ մասնագիտություններ են։ Մենք առաջարկում ենք բիզնեսի բակալավր անգլերենի եւ համագործակցային գիտությունների։ Ինչու այսքան երկար տևեց, ինչու այսքան տարի անց նոր միայն որոշվեց ներդնել բակալավրի կրթական ծրագիրը։ Ամերիկյան համալսարանի պատմության մեջ մենք 91-ից սկսած մտածել ու ծրագրել էինք բակալավրի դիплом տալու մասին, սակայն այդ ժամանակ անցումնային շրջան էր եւ նպատակահարmarshal էին գտնում ավելի տարիքով ուսանողների համար ծրագրեր առաջարկել, ովքեր միաժամանակ կոկնեն երկրին պետության անձնակազմական տնտեսությանը։ Վերջին 20 տարվա ընթացքում հայ ուսանողների դեմոգրաֆիան զգալիորեն փոխվել է։ Օրինակ, այն ժամանակ շատ ուսանողներ չկային, ովքեր կավարտեին միջնակարգ դպրոցն ու դիտաբետային փայլուն անգլերենին։ Հիմա նման աշակերտներ շատ են։ Մ որ անգլերենի բակալավրի ծրագրում արդեն հասունացել է այնպա, որ նման ուսուսում առաջարկենք։ Քանի տեղ եւ քանի ուսանող եք ունենալու։ Հստակ դիվ չկա, բայց ամեն կուրսում մոտավորապես 300 ուսանող կլինի։ Իսկ արդեն տարիների ընթացքում մենք դրանք կավելացնենք։ Պաստորեն յուրաքանչյուր տարի 900-ը սանոխ կլինի։ Այո, յուրաքանչյուր դասընթացի համար 4 տարվա ընթացքում ոչ 2017 թվականը մենք 1200 բակալավր կունենանք եւ 400 մագիստրոս։ Ինչ է պահանջվում ընդունվելու համար, ինչ քննություններ պետք է անցնեն դիմորդները նախ անգլերենի գերազանց իմացությունն է պարտադիր կամ միշարք այլ համակարգային ծրագրեր։ Ինչու՞ չէ նաև անգլերենի խորացված միշնակարգ դպրոց ավարտած շրջանավարտներն են կարող են դիմել։ Մաթեմատիկայի լավ իմացությունն էլ է պահանջվում այդպիսի քննությունն էլ։ Այս քնությունները համապատասխանեցված են Հայաստանում առկա քնությունների հետ, եթե օրինակ պատրաստվում են ընդունվել Երևանի պետական համալսարանի տեղեկատվական տեխնոլոգիաների բաժին, նույն քնությունը կլինի, ասենք, ամերիկյան համալսարանի համապատասխան բաժնում, թե ոչ։ No, it it won't be the same. Կարծում եմ նույն քննությունները չեն լինի դրանք համապատասխանացված կլինեն մեր ամերիկյան համալսարանի պահանջներին, բայց մենք որոշակի թեստեր կստեղծենք, որտիսի ուսանողները կարողանան նախապատրաստվել քննություններին, ճեղեկանան թե ինչ նյութերից պետք է օկտվել։ Այդ թեստերը հոկտեմբերից կտեղադրվեր մեր կայքում։ Ամերիկյան համալսարանը տարբերվում է հայկական համալսարաններից, անկամ մասնավոր, դուք օրինակ ԵՊՀ-ից ստացված գնահատականները հաշվի առնում եք կամ օրինակ այլ համալսարաններից ամերիկյան համալսարան տեղափոխվելու հնարավորություն ուսանողները կունենան, թե ոչ։ Անկեղծ ասած դեռ չենք աշխատել այդ ուղությամբ, հավատարմագրման հետ կապված խնդիրներ կան, բայց իհարկե այդպես էլ բան հնարավոր է։ Օրինակ ամերիկյան այլ համալսարաններից Հայաստանի ամերիկյան համալսարանում սովորելու համար տեղափոխվելու հնարավորություն կա, եթե օրինակ ինչ որ ուսանող ցանկություն ունի 1 տարի Հայաստանում մնակվել, կարող է սովորել ամերիկյան համալսարանում։ Մենք նաև կարող ենք Ամերիկայում հավատարմագրված այլ ուսհերից ևս ուսանողներ տեղափոխել կամ Բոլոնիան համակարգով այլ ուսհերից։ So, uh, եթե սխալվում եմ ուղղեք ինձ, օրինակ եթե ինչ-որ մեկը սովորում է ամերիկյան համալսարանի առաջին կուրսում, նա կարող է այդ գնահատականներով պեղափոխվել Կալիֆոռնիայի համալսարան։ Այո, մենք հավատարմագրած կազմակերպությունն արևմտյան քոլեջների համալսարանների ասոցիացիան է։ Այն վեց հավատարմագրող կազմակերպություններից մեկն է, որին ճանաչում է նաև ԱՄՆ կրթության նախարարությունը և նույն կազմակերպությունը, որն օրինակ Կալիֆոռնիայի համալսարանին է, է հավատարմագրում տվել։ Այստեղ ոչ մի խնդիր չկա։ Բակալավրի դիплом ստանալով նույն ուսանողը կարող է մագիստրատուրան շարունակել Միանցիալ Նահանգներում։ Գուցե սրանք པարս հարցեր են, բայց ըստ աեմ, որ մարդկան շատ գայտակրքրեն։ Իհարկե լավ կոճում է ստացել, նաև կարող է գնալ եւ ուսումը շարունակել միացյալ նահանգներում։ Ի դեպ մեր մագիստրոսների մի, մի մասը շարունակում ու երկրորդ մագիստրոսի կոչումը ամերիկայում են ստանում, սա անընդհատ տեղի ունեցող գործընթաց է։ Նույնն էլ բակալավրի կոչում ստացողները կարող են գնալ եւ ուսումը շարունակել մագիստրոսի համար։ Հայաստանում շատ ցնողներ ու դասախոսներ ուսանողների պատրաստվածությունից բողոքում են։ Ուսուցման որակական փոփոխություններ ակնկալվում են, թե ոչ, որովհետև դուք արդեն նշեցիք, որ 10 տարի առաջ մարդիկ այդքան էլ անգլերենի առումով պատրաստված չէին։ Հետո պետք է TOEFL հանձնեին եւ այլն։ Իսկ հիմա երիտասարդությունն ավելի լավ անգլերեն գիտի։ Դուք այդ տարբերությունը զգում եք դեպի լավը կամ վատը։ Ամ Մեր կարծիքով ուսանողների ворակումն ու դեմոգրաֆիան փոխվել է 90-ականների սկզբում։ Մեր ուսանողները տարիքով ավելի մեծ են եւ հետո անցում եղավ դեպի ավելի երիտասարդ ուսանողների։ Շատերը կոճում են ստանում ու միանգամից ընդունվում են ամերիկյան համալսարանի տարべるից 20 տարի առաջվա։ Ոուսանողների ворակը կարծում եմ լավացել է, չնայած որ մենք միշտ աշխատում ենք լավագույններին ընտրել։ Ինձ պես որ ավելի շատ դիմումներ են ակնկալվում, որներ իր հերթին ընտրության լավ հնարավորություն կտամենք եւ մենք կընտունենք ամենաարժանի ուսանողերին։ Իսկ սուսանողների քանակը շատացել է, թե կչացել։ Եվ շփտանում եւ կչանում այժմքան երբեւե մենք ամենաշատ դիմումներն ենք ստանում։ Հիմա ըստ երևույթում ունենք ամենաբարձր ցուցանիշները։ Եթե կարելի է պատմենք կըթաթոշակ ստանալու մասին, որովհետեւ հայտնի է որ ամերիկյան համալսարանում սովորելը թանկ հաճույք է։ Դուք հնարավորություն ունեք օգնել այն ուսանողներին, ովքեր ֆինանսական հնարավորություն չունեն։ Առ համար մագիստրոսի ծրագրով ուսանողների համար կան նման հնարավորություններ, հուսով եմ նույնը կլինի նաև բակալավրի համար։ Մենք մեր वार्սի 26%-ը որպես ֆինանսական օգնություն վերադարձնում ենք մեր ուսանողներին։ Դրանք իհարկե կարող են փոքր փաթեթնել լինել՝ ուստարվա վճարի 10%-ից ավելի 90%-ը։ Արաշներծվում ենք այն սկզբունքով, թե եթե՝ տվյալ ուսանողը որքան ունի դրակարիքը։ Մենք շահագրգռված ենք ամերիկյան կրթությանը մatcheli դարձնել հայ ուսանողների համար։ Հայ ուսանողների համար մենք ունենք նաև որոշակի տական առաջադիմության։ Ինչ նկատի ունեք դա ասելով։ Այսինքն թե ինչպես են սովորում ու որքան գումարի անհրաժեշտություն ունի։ Ա, Ա, Ասենք եթե ուսանողը ամենաբարձր ցուցանիշն ունի։ Այդ դեպքում մենք նայում ենք, տեսնենք, թե որքանով է համապատասխանում, թե ինչպես է նա օգտագործել այդ թոշակը։ Մենք երկու սկզբունքներով ենք առաջնորդվում դրանից առաջինն այն է, որ ոչ մի հայ ուսանող չպետք է զրկվի ամերիկյան համացանի կրթությունից։ Այս սկզբունքը ֆինանսական օգնության ամբողջական պահանջն է։ Մյուս սկզբունքն այն է, որ մենք երբեք չենք նայում, թե որ ուսանողն ինչքան ֆինանսական աջակցություն է հարկավոր։ Մենք կարթում ենք նրանց դիմումները, գնահատում ենք ըստ իրենց առաջադիմության։ Հետո նոր նայում ենք, թե ինչ Մեզ տալիս են այդ օկնությունը նրանց։ Հայկական բարեգործական ընդհանուր միության այդ համագործակցության մասին կխոսեք։ Այո, նրանք շատ նվիրված են, նրանք ամերիկյան համալսարանի հիմնադիրներից են։ Նրանք շատ հարցերում են մեզ օժանդակել։ Հայկական բարեգործական ընդհանուր միության միշակ ներկայացուցիչներ մեր խորթի անդամներն են։ Ինչ անելիկներ ունի ամերիկյան համալսարանը։ Մենք հիմա զուտ կենտրոնացած ենք բակալավրի վրա։ Դուք հավիրելու եք նոր դասախոսներ, մեծացնելու եք դասախոսական կազմը։ Մենք պետք է նոր դասախոսներ, եթե մենք 300 նոր ուսանող ընդունենք ամեն տարի, 2017-ին մենք ունենանք 1200 շրջանավար եւ գումարած մագիստրատուրայի 400 ուսանողները, մենք ունենալու ենք 1600 շրջանավարտ եւ մեզ այսօրվանից պետք է աշխատել։ Մենք երեք անգամ մեծացնելու ենք մեր դասախոսական կազմը։ ស្տացվում է մեր դասախոսներն ավելի շատ ժամեր ունենան, բայց հետո միևնույնն է, մեզ նոր դասախոսներ են պետք լինելու։ 2013-ի գարնանից հայտարարելու ենք, որ մենք արդեն պետք են նոր դաս որ նախապատվություն տրվում է օրինակ տեղական մասնագետներ վերցնելուն, թե հravirելու է կԱՄՆ-ից։ Միջազգային համալսարանն է, եւ մեր բոլոր вориունները ալվում են միջազգային մասնագետների շրջանակում։ Մենք գտնում ենք լավագույն մասնագետներին եւ հravirում ենք Հայաստան։ Նրանք իհարկե կարող են լինել նաեւ Հայաստանից։ Դա շատ լավ է։ All right. Շատ լավ, պարոն Պողոսյան, շատ շնորհակալ եմ։ Շնորավորում եմ Ամերիկյան համալսարանի պատմության ճարտարապետի սկզբի կապակցությամբ։ Շատ ուրախ եմ շնորհակալ եմ հրավերի համար։ Ըսելի հերոստադիտողներ, ես հիշեցնեմ, որ մենք զրուցում ենք Հայաստանի Ամերիկյան համալսարանի նախագահ դոկտոր պրոֆեսոր Բրյուս Պողոսյանի հետ մեր զույցի առիթը այսն Ամերիկյան համալսարանի որոշումը 2013 թվականի սեպտեմբերից սկսել բակալավրիատի ուսուցում Արդեն Հայաստանի ամերիկյան համալսարանը նախատեսում է որ 3 ֆակուլտետներ կլինեն բիզնես բիզնեսի կառավարում, անգլերեն եւ տեղեկատվական տեխնոլոգիաներ յուրաքանչյուր ֆակուլտետում կսովորի մոտ 100 ուսանող։ Պարոն Պողոսյանի խոսքով համալսարանի գլխավոր սկզբունքն է որ ոչ մի հայ ուսանող ուսման վարձի համար չի կարող դուրս մնալ համալսարանից այդ պատճառով ամերիկյան համալսարանը տրամադրում է նաեւ ուսանողներին։ Աբովականի ճապճիկուն համակարգ եւ զեղջեր երկու հիմնական սկզբունքներով ֆինանսական կառուցուցից եւ նաեւ ակադեմիական առաջադիմությունից։ Մենք խոսեցինք նաեւ նաեւ դասախոսական գազմի մասին ամերիկյան համալսարանը հաջորդ տարվա գարդնանը նախատեսում է գրեթե երբապատկել դասախոսների քանակը հաշվանալի է որ այժմ մի այմագիստրոսի կրթության կրթություն ստանալու համար են գրաված դասախոսները իսկ հետո մինչև 2017 թվական ըստ ուստական ամերիկյան համալսան ունենալու է ավելի քան 1300 ուսանող եւ մինչեւ այդ թիվը արդեն դասախոսների քանակը նույնպես պետք է ավելանա եւ մենք խոսեցինք նաեւ հայաստանի հայկական բարեգործական ընդհանուր միություն հետ որի հետ համագործակցությունը մինչեւ որըս է շարունակվում ու է հայտնել որ HBU կամ HBAM-ը ամերիկան համասանի հիմնադիրներից է սա համառոտ եթե ծածկեքող են մեր զրույցը դուք դիտում եք արդեն բանաձևը շնորհակալություն ուշադրության համար եւ ծտեսություն